Ֆորտունամարզայինի եթերում վանաձորյան օրերի հերթական թողարկումն է։ Բարի օր։ Հեռուստատեսության լրահավաք հեռախոսի համարը շարունակում է օրական տասնյակ զանգեր ստանալ վանաձորցիներից։ Տարբեր խնդիրներով քաղաքացիները փորձում են լսելի դարձնել իրենց ձայնը։ Օրերս նմանատիպ զանգերը լսացվել են վանաձորի Տարոն թաղամասից, բնակիչները բողոքել են շների հարձակումներից։ Խնդրի հետքերով գնացել է մեր նկարահանող խումբը։ Օրերս մի փոքրիկ հայտնվել էր թափառող կենդանիների թիրախում, տասնամյա Արսենի պապիկի վրա ևս հարձակվել էին շները։ Շները շատ են հատկապես Տարոն 4 թաղամասում։ Բնակիչները կես կատակ, կես լուրջ ասում են, որ այստեղ բնակիչների ու շների թիվը գրեթե հավասար է։ Դեպքեր գրանցվում են գրեթե ամեն օր, իսկ գիշերները քնել պարզապես անհնար է։ Առավոտը 6-ը չիլեմ, 7 հատ շու մտնում են պադյեստ։ Ինչ ծեներ են հանում, այդ ծեների չենք կարող որ քնենք, չենք կարող հայատուզ գանք։ Աղբը թափելիս հարցակվում է վրներս։ Հարցակվում է երեխաների, մեծերի, բոլորի վրան էլ հարցակվում է։ Միջո ձեռնարկեք այդ թափառող շները վերացնելու համար։ Մեծ-մեծ են, շատ էին, կարող է չի հարձակվեն, չի կծեն, բայց վախում եք։ Այստեղ կա, այսներ վերևն կա, այս աշկի տարածքին այդ թափառող շունը։ Թափառող կենդանիների դեմ պայքարի համար քաղաքապետարանի միջոցներից այս տարի հատկացվել է 3,416,580 դրամ։ Ըստ քաղաքապետի ոչնչացվել է 17,010 թափառող կենդանի, դրանցից յուրաքանչյուրին ոչնչացնելու համար հատկացվում է 1,998 դրամ։ Տարոն 4-ի շների մասին պատասխանատուները գիտեն, բայց ըստ Դարփինյանի ամբողջությամբ վերացնել շներին հնարավոր չէ, բացի դա թաղամասը ծայրամասային է։ Բացի տեղում բազմացող շները, կենդանիներ գալիս են նաև անտառից ու այլ վայրերից։ Տեսեք, ես տարածքում, այսօր ասենք վնասազերծում ենք, կրակելուց հետո այդ շները փախչում են, որոշ ժամանակ այդ տարածքում այլևս շուն չկա, բայց մի որոշ ժամանակ հետո արդեն նորից շների ոհմակը հայտնվում այդտեղ, մենք նորից սկսում ենք վնասազերծել։ Հատկապես հիմա շատ են, որովհետև նույնիսկ անտառից արդեն նկատվում է դեպքեր, որ գայլերն են իջնում մինչև քաղաք, որովհետև դե Վանաձորը շրջապատված է անտառներով, և քաղաքի այն մասը, որը անմիջապես սահմանամերձ է ամայի տարածքներից, այնտեղից կենդանիներ գալիս են, իհարկե գալիս են։ Քաղաքապետարանից նաև նշում են, որ այս ամենի մեջ կա նաև բնակիչների մեղքը, որոշները կերակրում են շներին, որոշներն էլ իրենց բակի շանն են անտեր թողնում, իսկ հաբնակիչների պնդմամբ կենդանիները բազմանում են աղբավայրերում։ Քաղաքապետարանից օրդորում են շներին չկերակրել ու առավել ևս չթաքցնել, երբ որսորդները թաղամաս են գնում, իսկ արդի վերջնական լուծում Վանաձորում չի եղել ու ըստ քաղաքապետի չի էլ լինի։ Այժմ վանաձորցիներին ու վանաձորաբնակներին ամենից շատ հետաքրքրող հարցերից մեկի 2016 թվականի ընթացքում տրանսպորտի սակագնի հնարավոր թանկացման մասին։ Ինչ է քննարկվել քաղաքապետի և երթուղիները սպասարկող կազմակերպությունների ղեկավարների հանդիպմանը և ինչ որոշման են հանգել կողմերը։ Ի վերջո 100 թե 150 դրամ պետք է վճարենք հունվարի 1-ից։ Վանաձորի ներքաղաքային երթուղու սպասարկման մրցույթը շահած կազմակերպությունների ղեկավարների և քաղաքապետի հանդիպման ընթացքում խոսվեց վանաձորցիներին ամենից ուզող հարցի՝ առաջի կատարում երթուղային տրանսպորտի ուղևարձի հնարավոր թանկացման մասին։ Մրցույթից առաջ մեր քաղաքացիներին խոստացել են, որ 16 թվականի ուղևորը փոխադրման արժեքը չի փոխվի։ Եվ ես իմ խոստից դուրս գալ չեմ կարող, ձեզ հետ ձեր կարող համապատասխան միջոցներ, ինչ հնարավոր է արեք և ուղևորափոխադրման գինը մեկ փոխի։ 2016-ին մենք պետք է աշխատենք 100 դրամով, հավելեց քաղաքապետը։ Հաշվի առնելով բնակչության սոցիալական ծանր վիճակը, սա միակ ճիշտ տարբերակն է։ Ուստի պետք է ձեռնարկել այնպիսի քայլեր, որպեսզի ուղևարձը չթանկանա, հատկապես որ ավտոգազի գինը չի բարձրացել, նշեց քաղաքապետը։ Հնչեց ևս մեկ մտահոգիչ հարց. իսկ որքան ժամանակով է ուղևարձը մնալու 100 դրամ։ Քննարկումներից հետո պատասխանի մեջ հստակություն մտցրեց քաղաքապետը։ 16 թվականին ուղևորափոխադրման գինը չի փոխվի։ Այսինքն 16 թվականի ընթացքում այդ գինը չի դարձրում։ 17 հունվարի 1-ից կվերանայվի է։ Պայմանագիր կազմակերպությունների հետ կկնքվի 4 տարով, իսկ 100 դրամով աշխատելու համաձայնագիր 1 տարի ժամկետով։ Սամվել Դարփինյանը նշեց, որ տեղյակ է ուղևորների թվականակի նվազման մասին, ուստի գծատերերին առաջարկեց ճիշտ տնօրինել ծախսերն ու խնայողությունները, աշխատելով հնարավորինս պահպանել չվացուցակը 1-2 րոպեի փոփոխության շրջանակներում։
Հանդիպան ընթացքում համայնքի ղեկավարը կարևորեց միջադեպերից ու պատահարներից խուսափելու համար տրանսպորտային միջոցների ղեկային ու արգելակման համակարգերի սարքին վիճակի պահպանությունը։ Հորդորեց երթուղայինները շահագործել միայն մաքուր և հարմարավետ պայմաններ ապահովել քաղաքացիների տեղափոխման համար։ Հորդորեց նաև խիստ պահանջկոտ լինել վարորդների նկատմամբ, պատվիրել երթևեկության ընթացքում բացառել ծխելն ու բարձր երաժշտություն լսելը։ Նաև քաղաքավարության կանոններին հետևելու կոչ արեց։ Յուրաքանչյուր շուրամիսը 1-2 անգամ ստուգայց եմ կատարել։ Եվ մեկ այն մեքենաները, այն գծերը, որոնք պատշաճ ձևով չեն սպասարկվի, մենք այդ կազմակերպությունների արդեն կազմակերպությունների հետ գործում ենք։ Քաղաքապետարանի առևտրի և սպասարկման տրանսպորտը համակարգող բաժնի ղեկավարն էլ հավելեց. Նոր պայմանագրերում դրույթներ կան կողմերի պարտավորությունները չկատարելու դեպքում տուգանքներ սահմանելու մասին։ Այդ թերությունները, որը դուք նշեցիք, եթե դրանք արձանագրվեն, կազմակերպությունները կտուգանվեն։ Երկրորդ ունեն քաղաքում արձանագրվող դեպքում կտնակի տուգանքը, երրորդ դեպքում արդեն պայմանագրերը չեն։ Որն է ավելի լավ, օրենքով աշխատելը, թե լարվածություն ստեղծելը։ Քաղաքապետի հարցին երթուղիների պատասխանատուները միաձայն դրական պատասխանեցին։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Արջևում ամանորն է, ուստի շատերը շտապում են գնումների, իսկ թե ինչպես է կազմակերպվում առևտուրը քաղաքի փողոցներում, ինչպես է կարգավորվում գործընթացը և ինչպիսի վտանգներով կարող է հեղի լինել երևույթը, առաջարկվող տեսանյութում։ Ամանորի սեղանի համար ինչպես և որտեղից գնել, ասենք լավ միս, շուկա եկած գնորդները կարծում են լավ գիտեն, չէ որ որոշ դեպքերում իրենց աչքի առաջ հենց փողոցում են կտրում, աղում ենթադրյալ առողջ միսն ու տալիս իրենց, առևտրական թողու բոհի մեջով կարող է իմանալ վաճառվող որ միսն է ստուգում անցել կամ ով թույլտվություն ունի։ Գնորդներն իհարկե կարող են պահանջել, սակայն քչերին է փաստաթուղթը հետաքրքրում, համենայն դեպս դրանց չեն էլ վստահում, սակայն վստահում են փոշոտ գետնին կամ բաց տարայի մեջ մթերք, միս, սկնեղեն, կատնամթերք վաճառողի ճարտար խոսքերին։ Խնդիրն այն չէ, որ որոշ մարդիկ այս օրերին փորձում են իրենց գյուղ մթերքի առուծախից եկամուտ ստանալ։ Խնդիրն այն է, թե ինչ պայմաններում է դա կատարվում և ինչպիսի խնդիրներ կարող են իհայտ գալ, ասենք, այդ միսը բավականաչափ չեռացնելու արդյունքում։ Սանիտարական նորմերից ու ՏՀ տեսարաններից խոսելուց բացի չենք կարող չանդրադառնալ նաև մեկ այլ վտանգի, այն, որ ամեն տարի ոստիկանությունը հստակ հանձնարարական է տալիս դյուրագրգիռ պայթուցիկներն անչափահասների ինչ վաճառելու մասին, նորություն չէ։ Նորություն չէ նաև այն, որ արգելված պտուղը միշտ էլ քաղցր է, ուստի այս անգամ հորդորը հղում ենք վաճառողներին և զգոնության կոչանում։ 23-ից մինչև ժամը 07:00 նախատեսված է լռության ժամ, այդ հատվածում լռության մենք չենք կարող խախտում, ենք ասելու հասարակությունը իրավունք չունի խախտելու, քանի որ մարդիկ գտնում են հանգստի մեջ։ Տուգանքները նախատեսված են վարչական իրավախախտման իրավախախտումը վերաբերել օրենսգրքով, լրության ժամի հետ խախտված կապված տուգանքները նախատեսված է, եթե չեմ սխալվում, 100,000 դրամի չափով։ Այժմ օրենքով սահմանված կարգի մասին քաղաքապետարանը որոշ փողոցներում այս տարի օրինակ Միասնիկյան, Գրիգոր Լուսավորիչ և Մովսես Խորենացի փողոցներում թույլատրում են փողոցային առևտուրը իրականացնել, սակայն վերահսկողության համար պատասխանատվություն կրում են ոստիկանությունն ու սանիպիտկայանը, նշեց Վանաձորի քաղաքապետարանի առևտրի և տրանսպորտը համակարգող բաժնի պետ Էրնեստ Գևորքյանը։ Ապօրինի բացօթյա առևտուր կազմակերպողներին նախատեսվում է վարչական տուգանք, ֆիզիկական անձանց համար դա 20,000 դրամ է սահմանված, իրավաբանական անձանց համար 50,000 դրամ։ Էրնեստ Գևորքյանը հավելեց նաև, որ Վանաձորի քաղաքապետի որոշման համաձայն փողոցային առևտուրը իրականացնելու համար մինչ օրս դիմել է մոտ 2 տասնյակ քաղաքացի։ Վանաձորյան օրերն է եթերում, շարունակում ենք թողարկումը։ Ովքեր են ընդգրկվել քաղաքի 2015 թվականի ընթացքում աչքի ընկած մարզիկ մարզուհիների լավագույն տասնյակում։ Վանաձորի քաղաքապետարանում քննարկվել է լավագույնի կոչմանը ներկայացված մեծահասակների և երիտասարդների ու պատանիների թեկնածությունը։ Այս տարի հանձնաժողովը 3-րդ տեղի փոխարեն 2-րդ տեղը բաշխել է 2 մարզիկների միջև։ Մյուս մանրամասները տեսանյութում։
Անցնող տարվա Վանաձորի 10 լավագույն մարզիկ մարզուհիների և նրանց մարզիչների ընտրության նպատակով քննարկում հանդիպմանը ներկայացված էր մոտ 30 թեկնածուի անուն. Սամբոմշամարտ, ազատմշամարտ, ատլետիկա, ջյուդո, բռնցքամարտ, ծանրամարտ, անվադահուկ, թրասուսեր, լեռնադահուկ, բադմինտոն ու շախմատ, 10 մեծահասակներ ու երիտասարդներ և 3 պատանիներ։ Թեև այս տարի մենք չունեինք օլիմպիական չեմպիոն աշխարհի առաջնության առաջատար ևս, այնուամենայնիվ մարզիկների ընտրության հարցում մեծ ակտիվություն էին ցուցաբերում նրանց մարզիչները։ Հանդիպման ընթացքում դիտարկվեցին մարզիկների մասնակցած մրցույթները, ների արդյունքներն ըստ դրանց վարկանիշների լավագույններին առանձնացնել այնքան էլ հեշտ գործ չէր։ Ներկայացված մարտիկ բոլորն էլ արժան էին, օրինակ մեծահասակների մեջ ընտրության ներկայացված էր 21 մարզիկ, կա գործող կանոնակարգ, մենք առաջնորդում ենք մեն կանոնակարգով։ Եվ այսպես երկար քննարկումներից հետո ընտրությունը կատարված էր 2015 թվականի Վանաձորի 10 լավագույն մարզիկ մարզուհիների մեծահասակների առաջին տեղը շնորհվեց Սամբոմշամարտիկ Տիգրան Գիրակոսյանին, երկրորդ տեղը բաշխված Լիլիթ Հարությունյանի և Արսեն Ղազարյանի միջև, չորրորդ տեղում ատլետ Էլադա Ալավերդյանն էր, հինգերորդում բռնցքամարտիկ Արմեն Դարչինյանը, վեցերորդ տեղը զբաղեցրեց ատլետ Նարեկ Ղազարյանը, յոթերորդը ջյուդոիստ Կարիկ Հարությունյանը, ութերորդը ատլետ Արսեն Սարգսյանը, իններորդը Աննա Քարհանյանը, իսկ 10-րդը Հրայր Շահվերդյանը։ Պատանիներից լավագույն երիակում էին սամբոյիստ Էդմոն Մանուկյանն ու Հովհաննես Մաղաքյանը, երիակը եզրափակում էր Արթուր Շահպազյանը։ Տարվա լավագույն մարզիչ ճանաչվեց Աղասի Գալստյանը, լավագույն մարզական կազմակերպություն Գագիկ Ղազարյան մարզակումբը, լավագույն վետերան մարզիկ աշխարհի վետերանների առաջնության 14-ակի չեմպիոն Ռորա Հովանիսյանը, իսկ լավագույն թիմ անվանակարգում Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալերի մարզադպրոցի հանդբոլի թիմներ։ Ընտրությանը ներկայացված հաշմանդամություն ունեցող 4 մարզիկներից լավագույնի կոչում ստացավ խուլհամրերի ջյուդոյի Եվրոպայի առաջնության առաջին տեղը զբաղեցրած Ռոբերտ Գևորքյանը։ Ուրախություն մեզ այս տարի նաև մեր հաշմանդամ մարզիկներն էլ շատ լավ արդյունքներ ցուցաբերեցին, ունեցանք Եվրոպայի աշխարհի մրցանակակիրներ և տեսակ որ մեր Եվրոպայի չեմպիոնը խուլ համրերի այս տարվա ճանաչեց լավագույն հաշմանդամ մարզիկ։ Սա աննախադեպ դեպք էր, որ մեր խուլ համրերի հաշմանդամ մարզիկները այսպիսի ակտիվություն ցուցաբերեն։ Հույսով եմ հետագայում հաջորդ տարի կարող ենք այս կանոնակարգի մեջ մի փոքր փոփոխություն մտցնել, որպեսզի ավելի շատ հաշմանդամարզիկների կարողանան խրախուսել։ Ամփոփելով մարզական տարին Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրա և սպորտի բաժնի ղեկավարը խոսեց արդյունքներից ու ակնկալիքներից։ Ճիշտ է, այս տարի մի քիչ Եվրոպայի աշխարհի առաջնությունում մեր մարզիկները ունեցանք բաց թողումներ, հույսեր ունեինք, որ կունենանք ավելի շատ աշխարհի չեմպիոններ, Եվրոպայի չեմպիոններ, սակայն ունեցանք մեկ Եվրոպայի չեմպիոն և մեկ Եվրոպայի մրցանակակիր։ 6-րդ ամառային խաղերը կայացավ այս տարի, Վանաձորը գրավեց պատվավոր 3-րդ տեղը, իհարկե ունեցանք 6 ոսկի, մենք 8 արծաթ և բրոնզ, տարվա արդյունքներից ընդհանրապես գոհ ենք, դժգոհ չենք, ինչպես չէ նաև օլիմպիական վարկանիշային տարի է, ունենք մարզիկ, որը պայքարում է այդ վարկանիշի համար, հույսով ենք, որ վարկանիշը ձեռք կբերի և կմասնակցի նաև օլիմպիական խաղերի։ Մարզիկների պարգևադրման արարողությունը և մեծարման 3-ը տեղի կունենա դեկտեմբերի 25-ին ժամը 15:00-ին Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Շարունակելով մարզական թեման, նշենք, որ Վանաձորը ճանաչվել է 2015 թվականին Հայաստանի մարզերում և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում անցկացված մարզական փառատոն անվանակարգի լավագույն համայնքը։ 3 դեկտեմբերի 18-ին Հայաստանի նախագահի մրցանակի համար այս և լավագույն մարզական բակ, լավագույն գյուղական մարզական համայնք, լավագույն քաղաքային մարզական համայնք, հանրապետական ստուգատեսների հաղթողներին և մրցանակակիրներին պարգևատրել է սպորտի և երիտասարդության հարցերի փոխնախարար Խաչիկ Ասրյանը։ Ինչպես է գոյանում համայնքային բյուջեի 90%-ից ավելին, ինչպիսին է եղել անցնող տարվա եկամուտների հավաքագրումը և այլն։ Թողարկման առաջիկա Ռոբեներին առաջարկում եմ դիտել Վանաձորի քաղաքապետարանի գույքի կառավարման և եկամուտների հավաքագրման բաժնի մասին պատմող տեսանյութը։ Վանաձորի քաղաքապետարանի գույքի կառավարման և եկամուտների հավաքագրման բաժինը զբաղվում է գույքահարկի, հողի հարկի, հողի գույքի վարձակալության և աղբահանության վարձավճարների հավաքագրմամբ։ Այս գործընթացն իրականացվում է բաժնի 16 հաստիկային և 22 արտահաստիկային աշխատակիցների միջոցով ու վերջիններից համակարգմամբ։ Գույքի կառավարման և եկամուտների հավաքագրման բաժնի հավաքագրած միջոցները կազմում են Վանաձորի քաղաքապետարանի բյուջեի մոտ 90%-ը, հավաստիացրեց բաժնի պետ Ազատ Իսպիրյանը։ Վերջինս նաև ներկայացրեց սեփական եկամուտների հավաքագրման տվյալ Դեկտեմբերի 1-ի դրությամբ մենք հավաքագրել ենք 276 միլիոն գույքահարկ, անշարժ գույքի և փոխադրամիջոցների, 26 միլիոն հողի հարկ, վարձավճարները մոտ 40 միլիոն հողի և գույքի վարձավճար
և աղբանությունը մոտ 121 միլիոն դրամ աղբանության վարձավճար։ Թեև տարվա կտրվածքով կատարողականը բավականին բարձր է, վարձավճարների հավաքագրման գործընթացում բարդույթները այնուամենայնիվ առկա են։ Դրանք կախված են քաղաքացիների սոցիալական ծանր պայմաններից, այնուամենայնիվ վճարողն էլ է մեծ պահանջներ ներկայացնում, օրինակ քաղաքի աղբահանության վերաբերյալ չվճարողն էլ, նշեց Իսպիրյանը։ Մենք բոլորս սովորել ենք բողոքել վիճակից, սակայն աղբանությունը կատարվում է մեր վճարումների հիման վրա։ Պետք է վճարենք, որպեսզի ստանանք որակյալ ծառայություն։ Այսօրվա դրությամբ բավականին մարդիկ չեն վճարել, դեռ խուսափում են վճարները, տարբեր հարկի և անհարկի տեղեկանքներ են բերում կողքի գյուղերից և այլն, ասեմ, որ արդեն մենք որոշել ենք նաև ստուգել այդ տեղեկանքների իսկությունը, ստուգացներ կանենք նաև բնակարաններում, որտեղ մարդ կա տեղեկանքը վերում է, բայց հավաստի չի, ուրեմն նման տեղեկանքները հաշվի չեն առնվի ու այն մարդիկ, որոնք տեղեկանքը վերած կլինի, բայց կտեսնենք ստուգացի արդյունքում կտեսնենք, որ բնակվում են, նրանք բացի են, որ կվճարեն իրենց ամբողջ աղբանության գումարը, կվճարեն նաև տուժեր տուգանքներ, որը ցանկալի չէ։ Ազատ Իսպիրյանը նշեց նաև, որ աղբահանության որակի բարձրացման համար նախատեսվում է աղբահանության վարձավճարը բարձրացնել 150-ից 200 դրամի։ Թեև հարկատունները տարվա ընթացքում մի քանի անգամ ծանուցվել են, վճարումների մասին այնուամենայնիվ իրավաբանական բաժնում քիչ են դատական գործերը։ Իսպիրյանը հարկամարեց հարկատուներին ևս մեկ անգամ հիշեցնել գույքահարկի և հողիհարկի վարձավճարների 2015 թվականի վերջնաժամկետների մասին։ Այն մարդկանց, որ մեր քաղաքացիներին, որոնք ունեն գույքահարկի և հողիհարկի վճարումների պակասներ, նրանք էլ նույնպես մինչև տարեվերջ անպայման վճարեն, որովհետև ով հողի հարկը չի վճարել նոյեմբերի 15-ին, 15 թվականի հողի հարկը տվյալ տարվա, նոյեմբերի 16-ից արդեն տուժեր են գալիս հողի հարկի վրա, և գույքահարկը, անշարժ գույքի և փոխադրամիջոցի, ով չի վճարել մինչև դեկտեմբերի 1-ը, դեկտեմբերի 2-ից արդեն իսկ տուժեր են գալի, որպեսզի այդ տուժերը չմեծանան, ու մեզ ասեմ, դա տուժերը չի պետք, մեզ պետք է, որ հարկը ճիշտ ժամանակին վճարվի։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Առողջապահական թեմայից. Վանաձորի բժշկական կենտրոնում շտապօգնության կանչերի թիվն ավելացել է։ Իսկ ինչպես են սպասարկվում կանչերն ու ինչ պայմաններում են աշխատում հիվանդներին առաջին օգնության հասնող բրիգադները, արկախնդիրների ու հնարավոր լուծումների մասին հաջորդ տեսանյութում։ Վանաձորի եփարակից 10 գյուղական համայնքների բնակիչներին սպասարկող Վանաձորի բժշկական կենտրոնի շտաբ բուժօգնության ծառայություն ստացված կանչերի թիվը 2015 թվականի ընթացքում և հատկապես վերջին ամիսներին ավելացել է։ Դեկտեմբերի 15-ի դրությամբ գրանցվել է մոտ 18,300 հեռախոսականչ, որի արդյունքում 4,000 հոգի հոսպիտալացվել է։ Մահվան դեպքերը նախորդ տարիների նույն ժամանակահատվածի համեմատությամբ գրեթե չեն փոխվել, նշում է շտաբ բուժօգնության բաժանմունքի ղեկավարը։ Դեպքերի թիվը հասել է 246-ի։ Տարվա առաջին երկու եռամսյակների արդյունքների համաձայն գրանցվել է ինֆեկցիայի 152, թունավորման 57 դեպք, ամբուլատոր բուժ սպասարկում ստացել է 35 հոգի, ուղեկից ստացել է 72-ը, իսկ մայրաքաղաք տեղափոխվել է 58 հոգի։ Մեծացել է անհիմն կանչերի թիվը, հասնելով 290-ի։ Մարդկանց դիմելության աճը Սամվել Սահակյանը պայմանավորում է մի քանի գործոններով։ Մեկը մեր աշխատանքի որակի բարելավումն է, մարդկանց վստահությունը շտապօգնությանը ավելի շատ է, քանց առաջ էր, երկրորդը, որ մարդիկ արդեն ալարում են դիմեն պոլիկլինիկա գնալու փոխարեն զանգում են շտապօգնություն։ Մի մասամբ պայմանավորված անդրանով, որ հիմա մարդիկ իրենց առողջությանը ավելի լուրջ են մոտենում, քանց առաջ։ Քաղաքացիները հիմնականում դիմել են սրտանոթային հիվանդություններով, մեծամասամբ ճնշման դատանման հետ կապված խնդիրներով։ Մեծ թվով կանչերի սպասարկման ծանրաբեռ նվազության մասին խոսելիս Սամվել Սահակյանը նշեց, որ քաղաքի ներսում սպասարկման ժամանակը կազմում է 15 րոպե, գյուղական համայնքներում մոտ 30։ Կանչի սպասարկման ժամանակը տատանվում է 30-ից 50 րոպեի շրջանակներում։ Ուստի անհրաժեշտ է ժամանման դևողությունից բողոքելուց առաջ իմանալ այս մասին։ Պիկ ժամերին ծանրաբեռնվածությունը շատ է լինում ու բնականաբար թեկուզ և աննշան, բայց ուշացումներ լինում են։ Օբյեկտիվ պատճառով, որովհետև մենք հիվանդի տնից չենք կարա մեքենան հանենք, ասենք այդ հիվանդի թող են, մյուս հիվանդը կանչատվել։ Լինում է, որ մի րոպեի ընթացքում 4 մեքենան էլ կանչ են դուրս գալու ու հաջորդ րոպեին ներկած կանչերը արդեն պիտի սպասեն։ Խոսելով մյուս խնդիրներից, Սամվել Սահակյանը որպես առաջնահերթություն առանձնացրեց ավտոմեքենաների թարմացման անհրաժեշտությունը։ Մեր մեքենաները բոլորը հին են, այսինքն եթե առաջ մեքենան գործածությունից հանում են 4 տարի, 8 տարի հետո, հիմա արդեն ունենք դրսովետական միության ժամանակից մնացած մեքենաներ։
Ամենանոր մեքենաները հաստատությունը ստացել է 2011 թվականին Չինաստանից։ Ամենահինը խորհրդային ժառանգության ՈՒԱԶ մակնիշի մեքենաներ են։ Բացի այդ, բոլոր մեքենաներն էլ նյութատեխնիկական հագեցվածության կարիք ունեն։ Բոլոր բրիգադները ունեն թթվածին, դա է կարևորը։ Եվ միայն ռեանիմոբիլը ունի դեֆիբրիլյատոր ու ունի շնչառություն ապահովելու համակարգ։ Մնացածները չունեն։ Չեմ էլ կարծում, որ այդ բոլոր մեքենաներում դա հնարավոր է տեղադրել մեր պայմաններում, դրա համար չենք բողոքում։ Մտահոգության մեկ այլ առիթ ու աշխատանքին լուրջ խոչընդոտ է հանդիսանում հիվանդների հարազատների անքաղաքավարի վերաբերմունքն ու տեղեկատվության թերի հաղորդումը։ Բժշկական օգնությունը երկու տեսակ է. Պարզապես բժշկական օգնություն և անհետաձգելի բժշկական օգնություն։ Եթե հիվանդը ունի բժշկական օգնություն, բայց կարիք, բայց չունի անհետաձգելի բժշկական օգնության կարիք, նա մեզ պետք չզանգի։ Մեզ պետք չզանգեն օրենքով քարտերով հիվանդներին ցավազրկելու համար, բժշկի նշակատարած նշանակումները կատարելու համար, միայն այն պատճառով, որ որոշել են իրենք իրենց ճնշումը չափեն։ Եթե վատ են ազգում, թող ասեն, վատ են կսում, ես գանգատներով, մենք կգնենք տեսնենք։ Մտքովը սանցելա ճշումը չափեք, եկեք մի հատ չափեք, կապալիք ոչի։ Հասկանում ենք, մտնում ենք իրանց դրության մեջ, սպասողին վարկյանը տարյա թվում, հիվանդատերը պարտավոր է դիմավորել բրիգադին, ընդ որում պարտավոր է հասցեն ասել հստակ։ Տեղ էր կա, որ չես կարող ճիշտ գտնել, հնարավոր չի։ Տեսնում եմ բոլոր առանձնանշանները միացրած, և լուսային, և սիրենա, երբ երբեմն էր նույնիսկ այդ ազդանշանն է տալի ղեկի սիգնալ, որ ասում են, մեկներով չի հասնում զիջեն։ 17 բուժքույր, նույնքան վարորդ, 5 հիմնական և 11 համատեղող բժիշկներ, 4 բրիգադ։ Այս աշխատակազմն է ապահովում տարածաշրջանի ամենօրյա շտաբ բուժօգնությունը։ Համակարգն այսօր ունի ռեանիմատոլոգի կարիք։ Բարձրակարգ ծառայություն մատուցելու համար բուժանձնակազմին լավ պայմաններ են պետք, սակայն քառորդ տարի կառավարության կողմից ոչ մի աջակցություն չի ստացվել, իսկ շենքային պայմանները գնալով վատթարանում են։ Իհարկե կցանկանայինք ավելի լավ պայմաններ, պայմանները դուք ինքներդ եք տեսնում, սա պայման չի։ Շտաբօգնության ծառայողները հույս են հայտնում, որ կառուցվող բժշկական կենտրոնում աշխատանքային պայմանների մասին մտածելու կարիք այլևս չեն ունենա։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այլ թեմաների մասին. Լոռու մարզկենտրոնում մեկը մյուսի հետևից իրականացվում են երիտասարդական նախաձեռնություններ։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային բաժանմունքում, օրինակ, ուսանողները բրեյնրինգի միջոցով համեմատել են իրենց գիտելիքները։ Իսկ Վանաձորին ֆոտանը անցկացվել ձմերային Վանաձորն իմ աչքերով ֆոտոմրցույթ։ Արդյունքները հաջորդիվ։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնում, այսպես ասած, ուղեղը մարզելու հարմար առիթ է։ Արդեն երկրորդ տարին կազմակերպվող Brainring ինտելեկտուալ խաղմրցույթին մասնակցում են Վանաձորի ուսումնական հաստատությունների գիտակները։ Վճռական մարտ է, քանի որ հաղթող թիմը հնարավորություն է ստանալու մասնակցել առաջիկայում կազմակերպվելիք Brainring-ի մարզային փուլին։ Եվ այսպես առաջին խաղում միմյանց դեմ մրցում էր 4 թիմ։ Brainring-ի անցկացման գաղափարը ցակել էր կենտրոնի ակտիվ անդամ Լիլիթ Պետրոսյանի ու նույն կենտրոնի համակարգողի օգնական Արփինե Սարգսյանի մտքում։ Խաղը կազմակերպվել է երիտասարդների պահանջով, այսօր առաջին փուլն է, հիմնականում կմրցեն բարձրագույն ուսումնական հաստատությունների ներկայացնող թիմերը, իսկ վաղը արդեն կմրցեն դպրոցների ներկայացնող թիմերը։ Մրցույթի մասնակիցները նախ վերհիշեցին խաղի կանոնները, ապա դրվեց խաղի մեկնարկը։ Ընչած 20 հարցերից 13-ին ճիշտ պատասխանելով, Վանաձորի ազգային պոլիտեխնիկական հիմնադրամի ավագ դպրոցի թիմը գրավեց առաջին հորիզոնականը։ Իսկ երկրորդ և երրորդ տեղերը համապատասխանաբար զբաղեցրին Վանաձորի ազգային պոլիտեխնիկական հիմնադրամի և Վանաձորի պետական համալսարանի թիմերը։ Հաղթող թիմը հունվարի վերջին իր գիտելիքի ուժը կփորձի Ստեփանավանի, Ալավերտու, Սպիտակի և Տաշիրի թիմերի դեմ պայքարում։ Մի վայրում գիտելիքն են գնահատում, մյուսում գեղեցիկի ընկալումը։ Վանաձորին ֆոտան հայտարարած ձմեռային Վանաձորն իմ աչքերով ֆոտոմրցույթին մասնակցում էր 15 հոգի։ Նրանցից շատերը մասնակցել էին մրցույթին նախորդած լուսանկարչական դասընթացին։ Մասնակիցների ցանկությունները հաշվի առնելով մենք որոշեցինք փոքրիկ ֆոտոմրցույթ հայտարարել մեկ շաբաթ տևողությամբ, որի ժամանակ ներկայացված բոլոր նկարները այսօր ցուցադրվեցին։ Ֆոտոմրցույթի ներկայացուցիչները նախոսեցին իրենց նկարների մասին, իսկ հետո սկսեցին քվեարկել։ Մրցույթի հաղթող ճանաչվեց Տաթև Ղազարյանը։ Շնորհակալ ենք Վանաձորի տեսարժան վայրերի պատմական անդրադարձով տեղեկատվական տեսանյութերի շարքում, այսօր իմ գործընկերը ներկայացնում է Հայքի հրապարակի նախապատմությունը։ Ցանկացած տեղանուն իր պատմությունն եւ իմաստն ունի։ Մեր քաղաքը եւս բացառություն չէ։ Վանաձորն ունի 8 հրապարակ եւ ավելի քան 320 փողոց։ Մինչեւ անցյալ դարի 30-ական թվականները քաղաքի այժմյան կենտրոնական հրապարակը որպես այդպիսին գոյություն չի ունեցել։
Միայն այն բանից հետո, երբ 1942 թվականին կանգնեցվեց Սերգեյ Կիրովի արձանը, քանդակագործ Արաք Սարգսյան այն ստացավ Կիրովի հրապարականունը։ Հետագա տարիներին 1952-53 թվականներին ձևավորվեց այսօրվա հրապարակը, որի հարավային մասում գտնվում է Մարզպետարանի նախկին Հայաստանի կոմունիստական կուսակցության քաղաքումի շենքը ճարտարապետ Վախշինյան, արևելյան հատվածում քաղաքապետարանի նախկին քաղաքորթի գործկոմի շենքը ճարտարապետ Մարկարյան, արևմտյան կոմուն գտնվում է Գուգարք հյուրանոց ռեստորանի շենքը ճարտարապետ Արզումանյան, հյուսիսարևելյան և հյուսիսարևմտյան հատվածներում բնակելի երկու գեղատեսք շենքեր են ճարտարապետ Մարկարյան, որոնց առաջին հարկերում գործում են բանկեր, խանութներ, սպասարկման այլ օբյեկտներ։ Կիրովի արձանը տեղադրված էր երկու բնակելիների միջնամասում և դեմքով նայում էր դեպի հրապարակ։ Հայաստանի երրորդ անկախացումից հետո արձանը ապամոնտաժվեց, իսկ հրապարակը վերանվանվեց Հայքի։ Ի դեպ, Հայքի հրապարակի հատակագիծը թամանյանական է։ Քաղաքի գլխավոր և միակ փողոցը, որը հատում է Հայքի հրապարակը, դա Տիգրան Մեծ փողոցն է։ Նախկինում կոչվել է Փարոսի, ապա Ստալինի փողոց, այնուհետև Լենինի փողոցը։ Հայաստանի անկախացումից հետո փողոցը վերանվանվել է Տիգրան Մեծ փողոցը։ Փողոցն սկիզբ է առնում Շիրակացու, նախկին Ֆրունզեի օգոստոսի 23-ի փողոցից, և հատելով Հայքի հրապարակը ցկվում է միջև Թումանյանի հրապարակ։ Փողոցն նշանավոր է Հայքի և Թումանյան հրապարակների կառույցներով։ Առանձնակի շուկ է տալիս Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատի շենքը, ճարտարապետ Ալավերդյան։ Նշանավոր կառույցներից է մշակույթի պալատի դիմաց Պողոտայի հակառակ կողմում գտնվող գրախանութի շենքը, որի առաջին բնակիչներից են եղել նաև Քիմ Գործարանի արտադրության ծանոթանալու համար գիրովական եկած չինացի մասնագետները։ Այստեղից էլ առաջացել է չինական գրախանութ անվանումը։ Դա այս Պողոտայի վրա են գտնվում նաև Հովհաննես Թումանյանի անվան պետական համալսարանը, Արցախ և ազատամարտիկների բուրակները։ Վաչե Մատինյան, Արենա Վաքյան, Վանաձորյան օրեր։ Կառավարության կողմից հատկացված գումարը բաշխվում է համուստ ուժած համայնքապատկան կառույցներին ու բազմաբնակարանային շենքերի բնակիչներին։ Ինչպիսին է եղել այս տարի ժողովրդագրական ցուցանիշը Վանաձորի մասշտաբով՝ ծնունդներ, մահեր, ամուսնություններ ու ապահարզաններ, գործազրկության մակարդակ ու ձեռներեցություն, ինչպես նաև նախատոնական անակնկալներ։ Այս և այլ թեմաների սպասեք Վանաձորյան օրերի հաջորդ տարեվերջյան թողարկմանը։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Մի մոռացեք նաև ձեզ ուզող հարցերի ու առաջարկների մասին զանգահարել կամ գրել մեզ։ Դե ինչ, խաղաղություն ձեզ, ցտեսություն։